Edit print հրատարակչության նախաձեռնությամբ լույս է տեսել Հեղինե Ներսիսյան Փանիկյանի օրիորդաց կրթության պատմության ոսկե էջերը աշխատությունը։ Մեծածավալ ուսումնասիրությունը ներկայացնում է հայ օրիորդաց դպրոցների ստեղծման պատմությունը 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին։ Մինչև 17-րդ դարավերջը հատուկ հայ կանանց համար դպրոցներ չեն եղել, նրանք կրթվել են տնային անհատական պայմաններում։ Գիրքը մանրամասն ներկայացնում է 100-ից ավելի իգական դպրոցների կանոնադրությունը, կառավարումն ու ֆինանսավորումը, դասավանդվող առարկաները, ուսուցանվող հմտությունները։ Երևանի, Վրաստանի եւ Իմերեթի, Աստրախանի, Նոր Նախիջևանի եւ Բեսարաբիայի, Ղարաբաղի եւ Շատախի թեմերում գործող դպրոցների կենսագործունեության եւ տղամարդկանց հետ հավասար կրթության իրավունքի համար մեծ ներդրումներ են ունեցել ժամանակի մանկավարժները, գործարարները, հոգեվորականներն ու մտավորականները։ Հեղինակը մատուցում է բազմաթիվ վկայություններ, հարուստ արխիվային նյութ։ Օրիորդաց դպրոցների վերաբերյալ հատուկ այսպիսի ծավալով ուսումնասիրություն չի եղել։ Եղել են հատուկ ուսումնասիրություններ որևէ դպրոցի հետ կապված, Մարիամյան, Հովմանյան, ասեն Գայանյան դպրոցների վերաբերյալ ուսումնասիրություններ, բայց այս ընդգրկուն ծավալով առաջին անգամ է ներկայացում հայ ընթերցողին։ Գիրքը տպագրության է պատրաստել հեղինակի դուստրը Հեղինե Ներսիսյանի 100-ամյակի կապակցությամբ, այն հնարավոր է ձեռք բերել Տիգրան Մեծ 65 հասցեում գործող Edit Print գրախանութում, ցանցի մյուս մասնաճյուղերում, որ գործում են Գյումրիում, Վանաձորում եւ Ստեփանակերտում, ինչպես նաեւ Երևանի մյուս գրատներում։ Միացյալ Նահանգների արևմտյան թեմի հովանավորությամբ լույս է տեսել Զաքարիա Վարդապետ Բաղումյանի 100 հարց Սուրբ Հաղորդության մասին գիրքը։ Որն է Սուրբ Հաղորդության խորհուրդը, ովքեր եւ ինչպես պետք է այն ստանան, ինչ է առաջին հաղորդությունը։ Հայր Զաքարյան օգտվել է բազմապիսի աղբյուրներից, հիմնականում Սուրբ Գրքից, ինչպես նաեւ ընդհանրական եկեղեցու ականավոր հայրերի աշխատություններից։ Նա զրուցել է նաեւ անմիջապես հավատացյալների հետ, ձգտելով աշխատությունը դարձնել հնարավորինս սպիտանի եւ օգտակար։ Եկեղեցու գլխավոր խորհուրդներից թերևս ամենակարևորի Սուրբ Հաղորդության մասին հանգամանալից տեղեկություններ տալու համար հեղինակն ընտրել է հարց ու պատասխանի ձևը։ Նպատակը այդ է եղել՝ սկսել պարզ հարցերից, վերջացնելով աստվածաբանական նրբին հարցերով։ Փորձել եմ օրինակի համար տալ այս կամ այն հարցում մեր եւ մյուս եկեղեցիների տարբերությունը, որպեսզի հայ հավատացյալը կարդա եւ ինքը հասկանա։ Հազար օրինակով լույս տեսած գիրքը հնարավոր է ձեռք բերել Մարիաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում, Մայրաթորի տարածքում եւ Երևանում, Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։